Գնաճինը, պաստող գործունեից ամենառաջինը եւ միգուցե երրորդ տեղում ասենք ձգենք ուրիշ բաներ, առաջինը ուրեմն ազատ տնտեսական մրցակցության բացակայությունն է։ Երկրորդը ուրեմն երկրում գոյություն ունեցող եկամուտների խիստ բևեռացվածությունն է։ Ուրեմն տրանսֆերների դաշտում տեղի ունեցող վայրի վերումներն են։ Ուրեմն բազմաթիվ, ուրեմն հատկապես աղքատ տիրույթում գտնվող զանգվածի ուրեմն սահմանափակ հնարավորություններն են։ Եվ միևնույն ժամանակ հաջորդ տեղում գտնվում է, որ այն փոքր զանգվածը, որի մոտ հայտնվել է մեծ գումարներ, նրանց մոտ հնարավորությունների անսահման մեծ վիճակն է։ Այսինքն սա, որպեսզի դուք հասկանաք, ես ձեզ ասում եմ, ուրեմն մեծ եկամուտ բարձր ոչ օրինական ունեցող սուբյեկտները ըստ էության էլեմենտար խանութում գնումներ կատարելուց պարագայում, եթե միջև անգամ այդ վաճառողը իրենց 10 անգամ ավել գին ասին, նրանք չհուզված չեն։ Եթե մենք պաշտոնական կտրվածքով նշում ենք, որ հանրապետությունում գոյություն ունի 34% աղքատության մակարդակ, և տեսեք, որպես աղքատության մակարդակի որոշման շեմ, այդպես սահմանված է 17,000 դրամ ամսական։ Սա ինքնին շատ այդպես զավեշտալի գումար է, բնականաբար մեկ ամսվա մեջ քաղաքացին չի կարող իր ամենատրիվիալ հասարակ պահանջմունքները բավարարել 17,000-ի միջոցով։ Այսինքն, եթե մենք հանգարց այդ շեմը բարձրացնենք 17,000-ից ավելի վերև, նշանակում է հանրապետությունում աղքատների թիվը կհասներ, տեսակարգշիրը կհասներ ուղղակի գերազանցել 80%-ին։ Մոտապես դուք արդեն պատկերացրեցիք, որ նման իրավիճակում բնականաբար այդ 80% բնակիչները ըստ էության շատ զուսպ են իրենց ձեռքբերումների կտրվածքով։ Այս տարի այդպես բարեգույտ գտնվեց Աստված մեր նկատմամբ, և գյուղատնտեսական արտադրության կտրվածքով որոշակի այդպես առաջխաղացում ունեցանք, բայց դա այդուհանդերձ դեռևս գործոն չի, որպիսի ուրեմն գների առումով մենք ունենանք գոնը այսպես թե այնպես ավելի հարմար մակարդակներ այդ 80% բնակչության համար, և չի հաջողվում ապահովել կենսապահովման նորմալ արժանավայել զամբյուղ։ Եվ իմ կարծիքով, իհարկե ես չեմ հավակնում այս վերաբերյալ այդպես իմպերատիվ թիվ ասել, բայց ես կարծում եմ, որ գների այս պայմաններում Հայաստանի Հանրապետությունում նվազագույն զամբյուղը պետք է արժենա 100-ից 120,000 դրամ։ Եվրասիական տնտեսական միություն, ըստ էության այդ միության մեջ այս պահի դրությամբ գտնվում են Ռուսաստանը, Ղազախստանը, ասեք, Բելարուսիան, Ղազախստանը, մեկ էլ մենք ենք գտնում, իսկ եք հուզված ուրիշ արժույթով իրար հետ ապրանքաշրջանառություն ու փոխանակություն իրականացնում։ Եթե այդքան հուզված էիք, չէ, արեք բանանենք, ֆիքսենք, որ դոլարը մեր ինչն է, արժույթն է, կամ եվրոն է մեր ժայժը, այսինքն դու քո ազգային արժույթը ընտրել ես, հիմա ոչ թե միայն հայերը, այլ նաև նրանք, այս տիրույթում ըստ էության ասում են, արեք միասնական արժույթով աշխատենք, դրանը կդնեք ռուբլի, դրանը կդնեք դրան, թե տենգե, արդեն էական չէ, պաստորեն միասնական տիրույթում գտնվելու պարագայում միասնական արժույթի առկայության ես ոչ թե ողջունում եմ ու ասում եմ, որ դա այդպես պետք է լինի, բայց գոնա ստրատեգիական բնույթի այդպես ապրանքափոխանակության ռեժիմները մենք ապահովենք, մասնավորապես օրինակի համար գազը։